այդպիսի բան պատմության տեսնում առաջին անգամ էր անցկացվում եւ անցկացում էր ըստ էության մի երկրում, որը Եվրոպայի հետ ավելի շատ առնչվում է զուտ ինչ-որ տնտեսական կապերով, հա, այսինքն տնտեսապես է առնչվում, այլ ընդհանուր բան այս երկրի Եվրոպայի հետ ըստ էության չունի։ Եվ հենց սրա մասին էին խոսում արևմտյան որոշ շրջանակներ, շատ քաղաքական գործիչներ, նաև շատ արևմտյան հայտնի թերթեր լուրջ քննադատության ալիք էին բարձրացրել Ադրբեջանի իշխանությունների հասցեին, որովհետև նշվում էր այսպես, հա, որ պետք է օլիմպիական խաղերը ընդհանրապես դա խաղաղության, սիրո եւ ինչ-որ ջերմության խորհրդանիշ են։ Այդ ժամանակ պետք է տիրի խաղաղություն, պետք է տիրի համընդհանուր սեր, հա, պիտի փոխհամաձայնություն տիրի, իսկ Ադրբեջանի իշխանությունները փաստորեն այդ շրջանում ավելի ուժեղացրեցին ճնշումներն ու ռեպրեսիաները որոշ նիմադիր, այսպես ասած, բլոգերների եւ լրագրողների նկատմամբ, հա, ինչը բնականաբար արևմուտքի որոշ շրջանակների կողմից որակվեց որպես ոչ հարիր քայլ այն երկրին, որտեղ անցկացվում են առաջին եվրոպական խաղերը, հա։ Ինչ վերաբերում է մեր մասնակցությանը, հա, ասեմ, որ մեզ մոտ էլ միանշանակ չեն կարծիքները, հա, արդյոք արժե գնալ թե ոչ, պարզապես մեկ բան հաստատ է, հա, եթե մարզիկները գնացել են արդեն, ապա ըստ իս անիմաստ է արդեն նրանց քննադատել, պետք է պարզապես քաջարել եւ մաղթել հաջող ելույթներ։ Բնականաբար շատ դժվար է, այսինքն այդ հոգեբանական այդ մթնոլորտի պայմաններում հաջող հանդես գալ, հա, բարձր տեղեր զբաղեցնել, որովհետև բազմիցս մենք էլ ականատես եղանք այնպիսի դեպքերի, համենայնիվս այս Եվրոխաղերի ընթացքում, որ մրցավարները մեղմ ասած այնքան էլ անկողմնակալ եւ այո անաչափ չէին դատում խաղերը, հա, եւ որոշ դեպքերում անգամ հայ մարզիկներից պարզապես խլեցին հաղթանակը որոշ սպորտաձևերում, հա։ Ինչևէ, ես մտածում եմ, որ ամեն դեպքում այն մարդիկ, որոնք քննադատում են, հա, սպորտսմեններին, թե ինչու են նրանք գնացել, եւ այն մարդիկ, որոնք չեն քննադատում, այսինքն երկու այդ տեսակետերի մեջ էլ կա իրենց որոշակի, ոնց որ ասում են, ինչ-որ ճշմարտություն, հա, այսինքն նայես թե որ կողմից նայես։ Մարդիկ ասում են, որ եթե սպորտսմեններին մենք ուղարկում ենք, մենք անուղղակիորեն մասնակցում ենք փաստորեն այդ PR ակցիային, որը կազմակերպել են Ադրբեջանի իշխանությունները, հա։ Իսկ մյուս կողմը նաև պնդում է, որ ինչու ոչ, տեսեք, կարելի է գնալ, ասենք, հաջող հանդես գալ եւ Հայաստանի դրոշը ծածանել թշնամու մայրաքաղաքում, հա։ Նրանք չէին թույլատրում որոշ լրատվամիջոցների ներկայացուցիչներին ակրեդիտացիա չէին տալիս, որպեսզի նրանք գան եւ լուսաբանեն եվրոպական խաղերը, հա, մասնավորապես The Guardian թերթի խմբագիրներին գիտենք այդ պատմությունը շատ հայտնի է, որովհետեւ The Guardian թերթը քննադատության էր ենթարկել իշխանություններին, հա։ Բացի դրանից որոշ լրագրողներ այնտեղ գտնվող նշում էին, որ Ադրբեջանի իշխանությունները փորձում են հասկացնել լրագրողներին, որ ընդհանրապես Ադրբեջանի եւ եվրոպական խաղերի մասին խոսելիս եւ գրելիս պետք է միայն դրական արտահայտվել, հա, այսինքն ցանկալի չէ ինչ որ բացասական բան կգրել, հակառակ դեպքում նրանք կզրկվեն ակրեդիտացիայից եւ այսպես ասեմ, հիմնականում դա այստեղ հետաքրքիր է ոչ թե ասենք նույն ադրբեջանական լրատվամիջոցների լուսաբանումներ, հա, կոնկրետ ասեմ, չգիտեմ, ենթադրենք ադրբեջանցին հաղթեց հային, հա, օրինակ այսպեսի բան։ Զուտ տեղեկատվական բնույթի ինչ որ մի նյութ, որը տպվում է, ասենք, հրապարակվում է որևէ ինչ որ լրատվամիջոցում, այսպես եւ դրա տակի մեկնաբանություններն էին ամենահետաքրքիրը, հա, որ այդպես էլ պետքա լիներ, բա հայերը որովա կռվողներն են, չգիտեմ, բա ադրբեջանցի հայը միշտ բարդում է ադրբեջանցի, մոտապես այսպեսի բաներ, այսինքն այն ուռա պատրիոտիզմը, հա, որը սովորաբար բան է անում, հա, այդպիսի ցածր մակարդակում տիրում է, հա, այսինքն բնականաբար մարդկանցից շատերը բան ասած ախության բանի sense այսպեսի մեկնաբանական կոչվում, այսպեսի մեկնաբանություններ էին այն որ գուցե խաղերը չտվեցին այն արդյունքը, որը իշխանություններն էին սպասում, դա ինձ թվում է արդեն բարձր բոլորիս համար, հա, որովհետև նորից եմ կրկնում, թեկուզ հենց այդ քննադատությունների ալիքը արդեն ամեն ինչ աճ է, ինչու, որովհետև դա իր հերթին ազդում է, ասենք, զբոսաշրջիկների քանակի վրա, դա իր հերթին ազդում է եկամուտների քանակի վրա, այսինքն այդ հսկայական գումարները, որ դրվել են, ցանկացած երկիր, որ այդպիսի խոշոր միջոցառում է կազմակերպում, փորձում են նաև այդ գումարները հետ բերել, ասենք այդ միջոցառման շնորհիվ, բայց որքանով որ ես հասկացամ, համենայն դեպս չի հաջողվել ամբողջապես այդ գումարները հետ բերել, հա։ Բացի դրանից գիտեք, Ադրբեջանում այդ կոռուպցիոն սխեմաները բավական լավ են աշխատում, հա, եւ որոշակի գումար է դուրս գրվում, մի մասը յուրացվում է, մի մասը բան, ընդ որում դա այնտեղ հասնում է բավական ահռելի չափերի, որովհետեւ բնականաբար եկամուտները եւ փողերը ինչքան շատ են կոռուպցիան այնքան մեծ է։